Բարսաշնոր սրբազան հայր եւ հարգելի հանդիսականներ, հանուն արմաշ տուրած խումբի ուզեմ ողջունել ձեզ բոլորդ բարի եկեք։ Բոլորիս համար մեծ ուրախություն է այսօր ներկա գտնվի նորաոց սրբոց որդվոց որոնման եկեղեցու մեջ, իսկ մեզի համար ավելի մեծ ուրախություն է այսօր ներկա գտնվի եւ այս ամենքի միջոցով երկել հայ եկեղեցու սրբազան շարականները երկերը։ Խումբս անունը արած է պատմական արմաշուտ ուրևանքեն։ Այսօր միջանան ապրիլ արմաշական նույն եկեղեցասեր օքիով։ Խումբը կազմված է Բոլսո պատրիարքական աթորով 550 ամյակի հանքերվանին արդիկ։ Խումբի նվադակն է Արտակո Բաշխանքի ընդգնդրության արիտ ստեղծել հայ եկեղեցու հարստության շարականներով։ Այսու մեր որդիական ակնազանքով շնորհակալություն կհայտնենք պատրիարքական ընտանուր փոխանոր, բարձրաշնորհ դեր Արամ սրբազան խոր և պատգարելի կրոնական ժողովի ադերաբեկ Քերաբանի դեր որոնք քաչալերեցին և իրենց օրդնությունը դվին խումբի կազմության։ Շնորհակալություն նաև այս խումբի վարիչ Փարեգրոմ Էդվին Հարություն Ուրարագիր Ծվիր Գալիբյանին, որ անսնվիրաբար բարեց խումբի հայտակրին և պատրաստության աշխատանքները։ Շնորհակալություն նաև Փարեշնոր Բաղարշակ Սերոբյանի, որ օգնական հանդիսացավ հայդակրի պատրաստության։ Շնորհակալություն և բարի ընդգնդրություն ձեր բոլորին։ Thank you.